Սասադրանք էր նախորոք պլանավորված։ Սյունիքում կատարվող իրավիճակը ցնցեց ամբողջ տարածաշրջանը։ Մոսկվան ու Բաքուն վրիպեցին։ Սյունիքը պետք է ծուղակ դառնա թշնամական ծրագրերի համար։ Հայաստանի անվտանգության խորհրդի նիստին իր ելույթում Նիկոլ Փաշինյանն արձանագրեց, որ Ադրբեջանի զինված ուժերը հատել են Հայաստանի Հանրապետության պետական սահմանը և խորացել մինչև 3.5 կիլոմետր։ Միևնույն ժամանակ նա հայկական կողմի պատասխան գործողությունների բացակայությունը փորձել է բացատրել նրանով, որ ադրբեջանական զինված ուժերի գործողությունները չեն զուգորդել հրաձգային կամ որևէ այլ ձեռքի կիրառմամբ։ Մեր առաջնային ծրագիրը բանակցությունների միջոցով նաև դիվանագիտական եղանակներով այս խնդիրը լուծելն է, բայց սա տարբերակներից մեկն է։ Երեկ տեղեկություն եղավ, որ ռուս զինվորականները բանակցել են թուրքերի հետ, ավիացիային օդ բարձրացրել և թուրքերն իբր հեռացել են, սակայն պարզվեց, որ ուշ երեկոյի դրությամբ դեռ չէին հեռացել։ Հայաստանի տարածքը ՌԴ և ՀՊԿ պատասխանատվության տարածքն է։ ՀՀ ԱԺ պաշտպանության ու անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն ասում է, թե նոյեմբերի 9-ի հայտարարությունն ուժի մեջ է հրադադարի ռեժիմի վերաբերյալ։ ՀՊԿ-ին դիմելու կարիք չկա, նման միջադեպեր էլի են լինելու և ես դրանք պետք է հանգուցալուծել բանակցությունների միջոցով։ Ըստ նրա, հրադադարը Հայաստանին անհրաժեշտ է կորուստները վերականգնելու շանս ունենալու համար։ Փաստացի նա ասում է, որ ՀՊԿ-ի դիմելը նշանակում է, որ զինադադարի ռեժիմը դրվելու է կասկածի տակ, քանի որ տեղի է ունեցել ներխուժում Հայաստանի տարածք։ Սակայն հարց է առաջանում, ինչ է լինելու, եթե թուրքերը չհեռանան կամ հեռանալու համար ինչ-որ պայման դնեն։ Իսկ որ դնելու են, որևէ կասկած չկա։ Դա այն վկայում ներխուժմանը նախորդած Մոսկվա-Բաքու ներդաշնակ հայտարարություններն ու սպառնալիքները միջանցքը բացելու վերաբերյալ։ Սյունիքի օտարման փորձն Արցախի օրինակով Երևանից գործնական փուլ է մտել։ Մոսկվան ու Բաքուն շտապում են, դա այն վկայում Ալիևի նյարդային պահանջները սահմանները ճշտելու և միջանցքը բացելու հարցում։ Անհանգստանալու ու շտապալու պատճառներ կան, որոնք կապված են ռեգիոնում նոր զարգացումների հետ։ Հաղորդակցությունների ապաշրջափակման անվանտակ իրականացվում է Հայաստանի լիակատար շրջափակման ծրագիրը։ Հարավում Իրանի հետ Հայաստանի սահմանը փակելու են ռուս-թուրքական այլընտրանք հյուսիս-հարավ միջանցքը թույլ չտալու համար, ինչը զուտ միջանցքի խնդիր չէ, այլ աշխարհաքաղաքական նոր վեկտոր, որը սպառնում է Մոսկվայի ու Անկարայի շահերին, սակայն ճեղքման հնարավորություն է Հայաստանի համար։ Սյունիքում նոր սադրանքներ են սպասվում, այդ թվում ռազմական նման ներխուժումների ձևով։ Դրանք մի կողմից հոգեբանական լուրջ ճնշում են Հայաստանին զիջումներ արտադրելու հարցում, մյուս կողմից խորացնում են պաշտպանության տեսակետից արդեն իսկ խոցելի հայկական դիրքերը։ Դրանք առայժմ չեն զուգորդվելու հրաձգային կամ որևէ այլ զենքի կիրառմամբ, որպեսզի պահպանվի Մոսկվայի ալիբին։ Սյունիքի մարզում իրավիճակը կարելի է շրջել, և դա է քաղաքականության էությունը։ Եթե արձանագրվում է Հայաստան զինված ներխուժման փաստը, նշանակում է երակողմ հայտարարություններն ու այլ պայմանավորվածությունները չեն գործում։ Երևանը պարտավոր է դիմել ՄԱԿ-ին, Մինսկի խմբի արևմտյան համանախագահներին, այլ կառույցների, Հայաստանի միջազգայնորեն ճանաչված տարածքի դեմ ագրեսիայի փաստով։ Եթե Մոսկվան ու Բաքուն համարում են, որ նման տարածք չկա, քանի որ սահմաններ չկան ու նոր պետք է ճշտվեն, նշանակում է Ադրբեջանը տարածք էլ չկա, և առավել ևս Արցախը Ադրբեջանի տարածք չէ։ Նախաձեռնություններից ու սեփական իրավունքների պաշտպանությունից շանտաժի ու սպառնալիքի ազդեցության տակ հրաժարվելու այլընտրանքը ո՞րն է։ Հայաստանի քաղաքական ուժերը, որոնք հայտարարել են այսպես կոչված ընտրություններին մասնակցելու մասին, նույն պահից ուղիղ պատասխանատվություն են կրում հետագա զարգացումների համար։ Ռուսական բարեհաճությանն արժանանալու մոտիվացիան կապ չունի Հայաստանի շահերի հետ, բացի այդ էլ նման բարեհաճություն չի լինելու։ Հայաստանն այս իրավիճակից կարող է դուրս գալ, եթե կառավարությունը և քաղաքական դասը գծեն ներքին դիմակայության կարմիր գիծը և կոնսենսուսի գան դիմադրության հարցում, քանի դեռ ուշ չէ։ Հրատապ ԱՄՆ արձագանքը Սյունիքում կատարվող իրավիճակին։ Ադրբեջանի զորքերը անցել են ՀՀ տարածք։ Ադամ Շիֆը Սյունիքի հարցով դիմել է Բայդենի վարչակազմին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի հետախոսության հանձնաժողովի նախագահ Ադամ Շիֆը Սյունիքի մարզ ադրբեջանական ուշերի ներխուժման կապակցությամբ դիմել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի վարչակազմին, տեղեկացնում է NewsAM-ը։ Ես խորապես մտահոգված եմ վերջին հաղորդագրություններով, որ ադրբեջանական զորքերը, ինչպես հաղորդվեց, անցել են Հայաստանի տարածք։ Եթե ճիշտ է, սա ևս մեկ վտանգավոր և սադրիչ գործողություն է, որը կարող է հանգեցնել հետագա կյանքի կորստի։ Ժամանակն է Միացյալ Նահանգների համար գիտակցելու, որ մեր քաղաքականությունը քաջարարել է Ադրբեջանի նախագահ Իլամ Ալիևին գնալ ռազմական սրման, վտանգելով նոր պատերազմով, գրել է ԱՄՆ կոնգրեսականը Facebook-յան իր էջում։ Շիֆը նշել է, որ չպետք է ռազմական ֆինանսավորում
տրամադրել Ադրբեջանին, որը սովորաբար ներարգրավում է մարդու իրավունքների խախտումների ու ոտնահարում իր հարևանների ինքնիշխանությունը։ Ես հաղորդագրության մեջ եմ եղել Բայդենի վարչակազմի հետ եւ հորդորել նրանց ավելի խորը ներգրավել Մինսկի խմբի միջոցով։ Այժմ ավելի առարկայական, քան երբևէ։ Ըստ հաղորդագրությունների, Ադրբեջանն այդ գործողությունները ձեռնարկում է հենց օրեր հետո, երբ պետական քարտուղարությունը չդադարեցված կերպով հրաժարվեց Ադրբեջանին ուղղակի օգնություն տրամադրելու ազատության աջակցության օրենքի 907-րդ հոդվածով նախատեսված սահմանափակումներից։ Մենք չպետք է ռազմական ֆինանսավորում տրամադրենք մի ազգի, որը սովորաբար ներգրավում է մարդու իրավունքների խախտումներին ու ոտնահարում իր հարևանների ինքնիշխանությունը, գրել է նա։ Իսկ հիմա երկու դաշնակցի պատմությունը, լրագիրեմը գրում է։ Արևելյան Երուսաղեմում ու Գազային հատվածում ռազմական գործողությունների կապակցությամբ ԱՄՆ վարչակազմը հայտարարել է, որ Իսրայելն ունի պաշտպանվելու իրավունք։ Մինչ այդ ԱՄՆ-ն քննադատել է պաղեստինցիներին վտարելու Իսրայելի կառավարության որոշումը։ Իր հերթին ԱՄՆ-ն ներկայիս վարչակարգը որոշակի բացասական վերաբերմունք ունի Նաթանյահուի հանդեպ, բայց որպես դաշնակից ԱՄՆ-ն արձանագրել է Իսրայել պետության պաշտպանվելու իրավունքը։ Ընդունված տեսակետը ռուսական եւ հայկական մեդիա քաղաքական շրջանակներում, թե Պուտինը բացասական վերաբերմունք ունի Նիկոլ Փաշինյանի հանդեպ, այդ պատճառով էլ որոշել է պատժել Հայաստանին։ Սա բնականաբար Ռուսաստանի քաղաքականության արդարացման շարքից է, սակայն նույնիսկ եթե ընդունենք, որ դա է ամեն ինչի պատճառը, Ռուսաստանը չի տարանջատել Նիկոլ Փաշինյանին ու Հայաստանը եւ չի հայտարարել, որ թղթերով իր դաշնակից Հայաստանն ունի պաշտպանվելու իրավունք։ Ավելին, Մոսկվան առաջին դեմքերի հայտարարություններով արձանագրել է, որ հայերը որևէ իրավունք չունեն։ Սյունիքի մարզում երեկվա իրադարձությունները եւ դրան նախորդած Մոսկվա-Բաքու տանդեմով հայտարարությունները դրա եւս մեկ վկայությունն են։ Ռուսաստանից նոր սադրանքներ են սպասվում Հայաստանի դեմ։ Հայաստանի Սյունիքի մարզում սադրանքը հետևեց Երևան եւ Բաքու Լավրովի այցերին եւ Զանգեզուրի միջածկի սահմանից Ալիևի հարցազրույցին։ Ալիևը հերախոսազրույց էր ունեցել Պուտինի հետ եւ այդ հարցազրույցում փաստատի շարադրում էր նրա զրույցը։ Լավրովը Բաքվում հայտարարեց, որ Ռուսաստանն ամեն ինչ կանի հայկական կողմից զինված բաղադրի չբացառելու, սահմանների դժվար, սակայն լուծելի խնդիրները կարգավորելու համար, միաժամանակ ակնարկելով, որ հայ գերիների վերադարձը եւ երրակողմ հայտարարության այլ կետերը կկատարվեն համաժամանակ, երբ Հայաստանը կամավոր բացի միջանցքը։ Ալիևն ասել է, որ եթե հայերը չհամաձայնեն, միջանցքը կբացեն ուժով։ Լավրով Ալիև հայտարարություններում նկատելի է ներդաշնակությունը եւ փոխկապակցվածությունը։ Ըստ ամենայնի, Լավրովին չէին հաջողվել Երևանում համաձայնության հասնել միջանցքի շուրջ։ Ռուսական Կոմերսանտն օրինակ գրել էր, որ Լավրովի այցի ժամանակ համաձայնություն է ձեռք բերվել միայն կենսալաբորատորների վերաբերյալ։ Հայաստանի դիրքորոշումն այն է, որ երրակողմ հայտարարության մեջ միջանցքի մասին խոսք չկա, հակառակ Ալիևի պնդումների։ Միաժամանակ հայտարարում է, որ տրանսպորտային հաղորդակցությունները պետք է լինեն հայկական իրավասության ներքո։ Եվ ահա այս ֆոնին թուրքերը Սյունիքի մարզում եւ այլ շրջանների ուղությամբ առաջացրել են իրենց ռազմական հենակետերը։ Իրադարձությունների ժամանակագրությունը բավականին հետաքրքիր է։ Հայկական ԶԼՄ-ներում տարածվում է մարտերի եւ վիրավորների մասին տեղեկատվությունը։ ՊՆ-ն ու ՀԱԱՑ-ն հաստատում են թուրքերի առաջխաղացման փաստը, հերքելով զինված բախու։